Բարեզես, այսօր մեր քննարկման շրջանակներում Ֆրանսիայի հրապարակից հնարավորություն ունենք կիսվելու եւ հրապարակում ներկաների եւ մեզ օնլայն հետեւողների հետ մի քանի դիտարկումներով եւ խնդիրներով, որոնք որ այսօր կարծես թե մեր հասարակության հիմնական մասին այդքան էլ հետաքրքիր չեն, բայց մասնագիտական շրջանակների որոշակի արմով նաև հետաքրքիր են։ Խոսելու ենք հայաստանյան ժողովրդավարության մասին, այսպես կոչված ժողովրդավարության առկայության, դրա նահանջի կամ նույնիսկ դրա զարգացման հնարավորությունների մասին եւ ուրախ եմ ձեզ ներկայացնել մեր սպիկերներին, ովքեր կփորձեն իրենց դիտարկումները ներկայացնել Հայաստանում այսօրվա ժողովրդավարության անկման եւ իրենց դիտարկումների խորությունը առհասարակ ժողովրդավարության վերաբերյալ։ Մի քանի խոսքով կուզենամ նշել, որ առհասարակ ժողովրդավարության ընկալումը մեր հանրության մեջ վերջին գոնե թե 4 տարիների ընթացքում բավականին խեղվել է, եւ դրա հիմնական պատճառներից մեկը վարվող քաղաքականության եւ գործող իշխանությունների այնպիսի մոտեցումն է ժողովրդավարությանը, որը որ առհասարակ դեֆորմացրել է որպես այդպիսին ընկալումը ժողովրդավարական ինստիտուտների վերաբերյալ եւ նկատմամբ։ Սա կարելի է ասել, որ ամենահիմնական փաստարկումներից մեկն է, որը որ կարող է ասել, որ մենք ունենք վերջին 4 տարիների ընթացքում առհասարակ ժողովրդավարության խորը նահանջ, եւ այդ նահանջը գրանցվում է ոչ միայն ժողովրդավարական ինստիտուտների, կառավարչական ինստիտուտների, այլ նաև սահմանադրականության, օրենքի գերիշխանության, հանրային ընկալումների, հանրության հետ աշխատանքի սկզբունքների, որոնք որ բոլորը դեֆորմացված են որպես այդպիսին։ Եվ կուզենամ սկսել եւ խոսքը փոխանցել Տիկին Միլոյանին, եւ հարցը կուզենամ ձևակերպել հետեւյալ կերպ։ Օրենքի գերակայության եւ առհասարակ սահմանադրականության առումով ինչպես կգնահատեք ժողովրդավարության իրավիճակը այսօր, եւ արդյոք դա որևէ առնչություն կարող է ունենալ օրենքի գերակայության դրամաբանության հետ, եւ ինչպիսին է առհասարակ սահմանադրականության եւ մարդու իրավունքների տեսանկյունից իրավիճակը այսօր Հայաստանում։ Շնորհակալ եմ, նախ շնորհակալ եմ նման բովանդակությամ եւ ձեվաչափով քննարկման համար եւ հրավերի համար։ Սա այսօրվա ամենաարդիական եւ քննարկելի թեմաներից է, որովհետեւ այսօր գտնվում ենք քաղաքական ճգնաժամային պայմաններում, երբ Ֆրանսիայի հրապարակում մարդիկ հազարավորներով եւ ընդդիմադիր պատգամավորները հավաքների ազատության սահմանադրական իրավունքի միջոցով իրենց արդար պահանջն են իրականացնում մի շարք հարցերի շուրջ, որոնց շուրջ ճգնաժամ է ձևավորվել, եւ մյուս կողմից ունենք իշխանություն եւ միջազգային կառույցներ, իշխանություն, որը ժողովրդավարությունը բրենդ է հայտարարում Հայաստանի Հանրապետությունում, ժողովրդավարության բաստիոն է Հայաստանի Հանրապետությունը հայտարարում, եւ միջազգային կառույցների գնահատմամբ էլ մենք ժողովրդավարության զարգացում ենք գրանցում երկրում։ Հիմա մի փոքր ավելի փաստերի հարթակ տեղափոխվենք եւ հետ հայացք նետենք։ Նախ տեսական ակնարկ կկատարեմ, ընդհանրապես փորձենք ժողովրդավարությանը անդրադառնալ իրավունքի գերակայության եւ ժողովրդավարության կորելացիայով։ Վերջին տարիներին բազմաթիվ գիտական ուսումնասիրություններ են այս թեմաներով իրականացվում ամբողջ աշխարհում, ու պետք է ընդգծեմ, որ ոչ միայն Հայաստանում, այլև Եվրոպայում եւ ոչ միայն արևելյան ու կենտրոնական Եվրոպայում, այլև հենց արևմտյան Եվրոպայում գրանցվել է հետընթաց ժողովրդավարության մակարդակում։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, մեր բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող հիմնական փաստաթուղթը դա սահմանադրությունն է։ Սահմանադրությունը պետք է դիտարկենք որպես իրավական պետության փաստաթուղթ, պայմանագիր ժողովրդի եւ պետության միջեւ։ Պետությունը դա մի խումբ անձիկ են, ում ժողովուրդը ընտրել է, որպիսի ներկայացչական գործունեության իրականացնեն եւ կառավարեն երկիրը։ Հիմա այս պահի դրությամբ սահմանադրությունը ուղեծիր է տալիս, ուղեկցում այն հիմնական հնարավորությունների, լիազորությունների, պարտականությունների շրջանակը, որոնց միջոցով այդ կառավարումը պետք է իրականացվի։
Եվ կարևորագույն, հիմնարար, հենքային սկզբունքներն են, թե ժողովրդավար, թե իրավական պետության, օրինականության սկզբունքը, որը լիազորում է պետական և պաշտոնատար անձանց, իրականացնելու միայն այնպիսի գործառույթներ, որոնց համար իրենք լիազորված են, իշխանությունների տարանջատման կարևորագույն սկզբունքը, որը հստակ բաժանում և հակակշռում է պետական ինստիտուտները և մարմինները, և իրավունքի գերակայությունը, որը անձին հրճակում է գերագույն արժեք։ Հիմա հետ հայացք նետենք 2018 թվականից սկսած Հայաստանի Հանրապետությանը։ Հայտնի իրադարձությունները, իշխանափոխությունը տեղի ունեցավ, որից հետո հանրությունը արդար ակնկալիքներ ուներ ավելի ժողովրդավար դառնալու, ավելի իրավական պետությանը հարիր սկզբունքներով կառավարվելու։ Եվ ինչ ենք գրանցում այդ Հայաստանում։ Գործադիր իշխանության ամենաառաջինը գրանցում ենք դատարանների շրջափակումը։ Չէ, առաջինը գրանցում ենք օրենսդիր մարմնի շրջափակումը, հենց գործադիր իշխանության ղեկավարի ուղեկցմամբ։ Երկրորդը արդեն գրանցում ենք դատարանների շրջափակումը։ Երրորդ գրանցում ենք սահմանադրական դատարանի շուրջ խայտառակ իրադարձությունները 1 տարուց ավելի տևող, որի էպոպեան հակասահմանադրական սահմանադրական փոփոխություններն էր։ Գրանցում ենք մի շարք 3 տասնյակից ավելի քաղաքական բանտարկյալներ։ Ընդ որում, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը հստակ տալիս է քաղաքական բանտարկյալ ձևակերպումը, հասկացությունը, ու այս անձին ուղղակիորեն այդ հասկացության տակ տեղավորվում են։ Իհարկե, ժողովրդավար պետության համար խայտառակություն է, որ ոչ միայն քաղաք բանտարկյալներ հասարակ քաղաքացու ընդհանրապես ցուտ անձի շրջանակում ունենք, այլև ունենք պատգամավորական անձեռնմխելիության մանդատով օժտված անձանց քաղաքական բանտարկյալի ապօրինի ազատազրկում, ունենք տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավարի ընտրություններից հետո ապօրինի ազատազրկում, դա սակայն այս մարդիկ տեղավորվում են քաղաքական բանտարկյալի ներքո։ Տասնյակ օրինակներ ունենք, երբ իշխող ուժը արտահերթ ձևաչափով քաղաքական նպատակահարմարությունից ելնելով 1-2 օրվա ընթացքում օրենքներ է տարբեր ուղություններով, միտումներով եւ նպատակներով ընդունում, չէ, նպատակը հստակ է, զուտ քաղաքական։ Ունենք տասնյակ միջադեպեր զանգվածային լրատվության միջոցների գործունեությունը սահմանափակող կրկին օրենսդրական նախաձեռնությունների տեսքով, իրավակարգավորումներով, դիցուք կուզենայի առանձնացնեի, օրինակ նույն COVID-ի ժամանակ պատերազմի արտակարգ ունեցանք, այդ թե ռազմական դրություն երկրում, թե արտակարգ դրություն, հիմնական թիրախային սահմանափակումներն ուղղված էին ազատ տեղեկատվության ազատությանը, զանգվածային լրատվության միջոցների գործունեությանը։ Այս թվարկումը բազմաշարք է, ընդհուպ մինչև 100-ի կարող է հասնել։ Եվ այդ բոլոր թվարկումները, այնուամենայնիվ այդ բոլոր թվարկումների առկայությամբ մենք, ես ուզում եմ ֆիքսել հետևյալը, որքանով ենք մենք նահանջել պետության իրավական բնույթի տիրույթից եւ տեղափոխել պետության ողջ դրամաբանությունը վոլունտարիզմի մեջ, հա, ինչու, որովհետեւ փաստացի իրավական պետության բնույթը մեր մոտ նահանջ է ապրել, եւ դրա փոխարեն մենք ունենք ինչ։ Ունենք հետեւյալը, որ կրկին փաստ, ես ինչու էի ուզում թվարկել, սակայն հնարավոր չի, հա, եթե մի փոքր է բովանդակային խորանանք այս կարճ ժամանակահատվածում, այսօր ամբողջությամբ անհրաժեշտ կլինի կոնկրետ դեպքերով անդրադարձ կատարելու համար, ուզում ենք արձանագրում կատարենք, որ ունենք իրավիճակ, երբ 2015 թվականին անցում ենք կատարել խորհրդարանական կառավարման ձևաչափի, եւ լինելով խորհրդարանական պետություն, որը ավելի նախընտրելի էր որպես կառավարման ձևաչափ, որովհետեւ եթե պատմական եւ գիտական անդրադարձ են կատարվում, խորհրդարանական պետությունը ավելի հիմնարար հնարավորություններ են ստեղծում ժողովրդավարության կայացման եւ ամրապնդման համար, ունենք խորհրդարանական պետություն, որտեղ խորհրդարանը կառավարվում է գործադիր իշխանության կողմից, իսկ դա այն դեպքը, երբ օրենսդիր իշխանությունը միաձուլվում է գործադիր իշխանության հետ, երբ օրենսդիրը ծառայում է գործադիր իշխանությանը, դիցուք ուղղակիորեն արտացոլում են ավտորիտար պետության ձևաչափ, իսկ արդեն դա հստակ փաստերով հիմնավորված հետնահանջ է ժողովրդավարությունից եւ ուղիղ ուղեցիր ու ուղեգից է դեպի ավտորիտար կառավարման ձևաչափ։ Այսինքն
մենք կարող ենք ֆիքսել հետեւյալը, որ այն ամենեւ բոլոր այն փաստերը, որոնք որ մենք ձեռք ենք բերել, թե իրավական առումով, հա, եւ թե քաղաքական առումով, որոնք որ արտացոլվել են որպես հետնահանջ ժողովրդավարության տեսանկյունից, դրանք այնուամենայնիվ իրենց լուրջ ազդեցությունը թողել են նաեւ երկրի քաղաքական համակարգի որակի վրա։ Եվ այդ քաղաքական համակարգի որակի վերջին շահառուն այնուամենայնիվ քաղաքացին եւս իր մաշկի վրա կարող է զգալ այդ ժողովրդավարության նահանջի արդյունքը, որի ամենապատկերավոր թերևս ամենապատկերավոր տեսարանները վերջին ժամանակահատվածում ոստիկանության կողմից բռնի ուժի անհամաչափ կիրառումն է, որի նպատակը ոչ միայն օրենքի ծառայությունն է, այլ նաև նույն հանրության մեջ վախի մթնոլորտի, իրենց քաղաքական միտքը, քաղաքական դիրքորոշումը արտահայտելու առումով որոշակի պատնեշներ ստեղծելու քաղաքականությունն է։ Սա պետք է ոչ միայն նկատի լինի մեր հասարակության, գոյություն ունեցող քաղաքացիական հասարակության անդամներին, կազմակերպություններին, այլ նաև Հայաստանը դա կազմում է նաև արտաքին ժողովրդավարական, այսպես ասած, հանրության մաս արդեն արտաքին աշխարհին։ Եվ ինձ հետաքրքիր է, ինչպես կգնահատեք արտաքին ժողովրդավարական աշխարհի արձագանքը բոլոր այս երևույթներին։ Ես կուզեի ընդգծեի, որ այս երկակի ստանդարտներն ու ընտրովի արդարադատությունը նոր վերջին շրջանում չէ, որի հայտ եկան կրկին, հա, մի փոքր առաջին միջադեպերը ամենախնդրահարույց եւ հանրային արձագանք գտած, եթե կհիշեք, երբ երկու երիտասարդները դատավոր Դանիբեկյանի նկատմամբ զուտ իրեն ուղեկցող վանկարկումներ էին իրականացնում բանավոր, եւ դրան հետագայում սուգորթեց ոստիկանական ուժերի կողմից շոուի կազմակերպամբ ընդհանրապես արժանապատվությունը նվաստացնող բերման ենթարկման պրոցեսը եւ կալանավորումը, եւ դրան զուգահեռ գրանցեցինք նույն օրերին միջադեպ, երբ սահմանադրական դատանի դատավոր Արվինա Գյուլումյանին, դատանի դուրս գալուց դատանի դրան Շեմին քաղաքացին մոտեցավ, ձեռքից քաշքշեց, վիրավորական արտահայտություններ թույլ տվեց եւ ոչինչ դրան չհետեվեց, թե միջազգային հանրության կողմից, թե ներքաղաքական կյանքում, թե իրավապահ մարմինների կողմից։ Միջազգային հանրության լռությունը, կողմնակալ դիտորդի կեցվածքը այս պրոցեսներին, որին մենք ականատես ենք լինում վերջին օրերին, երբ ունենք կրկին հարյուրավոր բերման ենթարկված, դա բերման ենթարկում չի իմ գնահատմամբ, ես նշվել եմ բազմիցս առիթ եմ ունեցել, որ մենք իրավական հանրության ներկայացուցիչներս բավականին մեղմ ենք մեր գնահատականներում, դրանք բռնություններ չեն, հարկադրանքի միջոցներ չեն, կոնկրետ քրեական օրենսգրքի շրջանակներում տեղավորվող հանցագործության հատկանիշներ ունեցող արարքներ են, օրինակ մարդկանց առևանգում են, մարդկանց խոշտանգում են, հստակ, հա, ֆիզիկական եւ բարոյական ցավ հոգեկան հուզմունք պատճառելով, այս հարյուրավոր դրվակներով միջազգային հանրության համր լռությունը առաջին իսկ հերթին հարված է իրենց բրենդին, իրենց տասնյակ տարիների ընթացքում ձեռք բերված հեղինակությանը, որովհետեւ իրենք պատահականորեն մեկ օրում չեն ձևավորվել, իրենք ձևավորվել են հիմք ընդունելով եվրոպական կոնվենցիաները, որոնց կենտրոնում կիզակետում են գտնվում մարդու հիմնարար իրավունքների պաշտպանությունը, եւ տասնյակ տարիներ իրենք փոքրինչ անգամ, հա, մարդու, հա, առավել եւս ընդդիմադիր գործ չի մատով անգամ ֆիզիկական դիպանքի պայմաններում մի անգամից շարան է հետևել, ընդհուպ մինչև այսպիսի պայմաններում կարող էին սանկցիաներ միջազգային կիրառվել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ընդհուպ ես ինքս, հա, երբ 2018 թվականի հայտնի իրադարձությունները եղան, մի շարք դրվագներով մտահոգություն էի հայտնում, որ հնարավոր է իշխանության նմանաբնույթ կեցվածքը հանգեցնեն միջազգային սանկցիաների, սակայն արձանագրում ենք, որ կա լուր համաձայնություն եւ պայմանավորվածություն ցավոք սրտի եւ ոչ ի պատիվ միջազգային հանրությանը, որ այս ամենը իշխող ուժը կարողանում է առանց որևէ գոնե առնվազն քննադատության իրականացնել, ընդհուպ գրանցում ենք, որ ունենք քաղաքացիներ, որոնց կոտրվածքներ են այս օրերին ստացել, այս պահի դրությամբ շուրջ 1 տասնյակ քաղբանտարկյալներ ունենք, եւ դեռ այս ամիս կես տարուց ավելի եւ շարունակում ենք ունենալ, եւ այս ամենը միջազգային հանրության լուր հանդուրժողականության պայմաններում։ Շնորհակալ եմ, նախ փաստենք, որ այնուամենայնիվ
Հայաստանում ժողովրդավարական արժեքների խորացման եւ պահպանման մեջ ամենաշատը պետք է շահագրգռված լինեն հենց հայ մարդիկ։ Ինչու՞, որովհետեւ դրանով է հնարավոր միայն իրենց իրավունքների պաշտպանությունը, սեփական իրավունքների պաշտպանությունը եւ նրանք, ովքեր որ սեփական իրավունքների եւ ժողովրդավարական արժեքների առավել խորացման մեջ ավելի շահագրգռված են, շատ ավելի բարձր պետք է խոսեն եւ բարձր ներկայացնեն իրենց խնդիրները։ Միջազգային հանրության հետ աշխատանքը միշտ լինում է շատ ավելի բարդ, եթե այդ ամենը պատշաճ կերպով չի ներկայացվում եւ հետեգողական աշխատանք չի իրականացվում։ Իսկ ժողովրդավարական սկզբունքների նահանջի առումով մենք կարծես թե Հայաստանում ունենք որոշակի շրջանակներ, որոնք անընդհատ մոնիտորինգի եւ ինդեքսացիայի միջոցով կարողանում են վերհանել այդ խնդիրները, պարոն Սողոմոնյան, կխնդրեմ այդ մոնիտորինգի եւ առհասարակ իրավիճակի քիչ թե շատ բացահայտման առումով որոշակի ինֆորմացիա տրամադրել։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, եւ հարգելի գործընկերներ, շնորհակալություն այս հանդիպմանը հրավիրելու համար։ Ես նաեւ էկրանից հետևող մեր հայրենակիցներին ներկայանամ։ Ես Մենուհան եմ Սողոմոնյան, Երևանի պետական համալսարանի դասախոս եւ 5165 շարժման հիմնադիր անդամ։ Իմ գործընկերը խոսեց ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության կորելացիայի մասին։ Ես մի փոքր ինձ համար ժողովրդավարությունը մերձ մասնագիտական հետարքրության թեմա լինելով կփորձեմ կորելացիան տալ նաև ժողովրդավարության, այսինքն փորձեմ ի վերջո իմ կարճ խոսքի արդյունքում պատասխանել այն հարցին, թե այդուհանդերձ ժողովրդավարության ուղղությամբ որևիցե զգալի, նշանակալի, որևիցե առաջընթաց չարձանագրելու, ընդհակառակը հետընթաց արձանագրելու պայմաններում, այդ դեպքում ինչու ենք հորջորջվում որպես ժողովրդավարության բաստիոն, եւ որպեսզի այդ հարցին կարողանանք պատասխանել, մի քանի դիտարկումներ անենք։ Առաջինը, ինչ վերաբերում է ինդեքսներին, ժողովրդավարության տարբեր երկրներում ժողովրդավարության չափման վարկանիշավորման համակարգերին, դրանք բազմաթիվ են, ինչպես եւ բուհերի վարկանիշավորման համակարգերը, այնպես էլ ժողովուրդների, ժողովրդավարությունների վարկանիշավորման համակարգերը բազմաթիվ են։ Եվ վերջերս անընդհատ, երբ որ խոսվում է այդ մասին, որ Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է, ընդամենը ուրեմն վերցված է Economist Intelligence Unit այդ վարկանիշավորման համակարգը, որը տարբեր երկրներում ժողովրդավարության մակարդակը չափելու համար հիմնվում է 4 չափանիշի վրա ընդամենը: ընտրական գործընթացներ, կառավարման ֆունկցիոնալություն, քաղաքական մշակույթ, քաղաքացիական ազատություններ։ Կարևոր են այս չափանիշները, իհարկե կարևոր են, բայց արտահայտում են ողջ սպեկտրը, օրինակ ինչպես Տիկին Մելոյանը նշեց, հա, իշխանությունների տարանջատման եւ հավասարակշռման չափանիշը, այստեղ չկա դա արտացոլված, տեղական ինքնակառավարման որակը եւ անկախությունը պետական կառավարումից, այստեղ չկա արտացոլված, կոռուպցիան, այստեղ չկա արտացոլված, եւ բազմաթիվ այլ ու այլ չափանիշներ, ել չեմ ասում ավելի խորքային բովանդակային հանգամանքներ, ինչպիսին օրինակ փորձել գնահատելն է, եթե Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է, ապա այս մասին մենք ասում ենք հիմնվելով ընդհանրմենը ընտրությունների վրա, եւ արդյոք ընտրությունների ընթացքն ու արդյունքները տալիս են այն արժանահավատությունը, որպեսզի մենք ասենք, որ ժողովրդավարության բաստիոն ենք։ Ես կցանկանայի նաև մեկ այլ ուրիշ օրինակ, ասենք վարկանիշավորման համակարգ մատնանշել, օրինակ Democracy Matrix-ը, դրա ցուցանիշներով, եթե այս առաջի ցուցանիշով, որով Մորեսկան այսպես մեր փոխարեն հպարտանում են, դրանով մենք Վրաստանից 3 սանդղակ առաջ ենք, 3 սանդղակ ավելի, այսինքն բարձր ենք, ապա այս Democracy Matrix ցուցանիշով մենք 19 քայլ, այսինքն 19 աստիճանով Վրաստանից օրինակ հետ ենք։ Հետևապես, այսպիսի ձևակերպումները ըստ էության մանիպուլյացիոն ձևակերպումներ են եւ ուղղված են ժողովրդի մեջ իրենց լեգիտիմությունը կորցրած իշխանությունների վերաբերյալ լեգիտիմություն ստեղծելու։ Իսկ ընդհանուր առմամբ այո, ժողովրդավարությունը կոմպլեքս երևույթ է, եւ երբ որ սկսում ենք գնահատել տվյալ երկրի ժողովրդավարության վիճակը, պետք է բազմաթիվ չափանիշներ հաշվի առնենք։
Եթե մենք հիմնվում ենք գերազանցապես ընտրությունների վրա, ինչպես վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը հիշատակեց 2018 թվականի ընտրությունների մասին, այո, 2018 թվականի ընտրությունները բազմաթիվ առանձնահատկություններ հաշվի առնելով կարելի է որոշակի առումով առաջընթացային համարել, բայց օրինակ 2021 թվականի ընտրությունները մենք տեսնում ենք, որ միանշանակ անկում է ապրում այստեղ ժողովրդավարությունը, առնվազն էլեկտորալ ժողովրդավարության այն ցուցանիշը հաշվի առնելով, որ ընտրություններին մասնակցեցին փաստորեն, այսինքն իշխանությունը ընդհանրապես էլեկտորալ ժողովրդավարության էությունը կայանում է նրանում, որ իշխանությունը ձևավորվում է մեծամասնության կողմից։ Այս պարագայում ընտրությունների իրավունք ունեցողների 1/4-ը կարողացավ ձևավորել մեծամասնությունը։ Ինչ վերաբերում է խորքային ժողովրդավարության, ապա այստեղ այո, ցավոք, մենք շատ վատ վիճակում ենք, որովհետև խորքային, այսպես ասած, կոնսոլիդացված ժողովրդավարությունը իրենից ենթադրում է հետևյալը, որ մարդկանց մեծամասնությունը չեն գնում ընտրության մանիպուլյացիաների արդյունքում, այսինքն քաղաքական մշակույթը այնքան բարձր է, որ մարդկանց կամ շատ բարդ մանիպուլյատիվ տեխնոլոգիաներով կարելի է մոլորեցնել, կամ էլ ընդհանրապես մոլորեցնել հնարավոր չէ։ Հետևապես այս տեսանկյունից մենք տեսնում ենք, որ շատ ցածր շեմի վրա ենք։ Ինչ վերաբերում է խոսքի ազատությանը, ապա մենք այստեղ գուցե ունենք իմիտացիաներ, գուցե վարչապետին կոշտ խոսքով անդրադառնում են մարդիկ, բայց մենք տեսնում ենք, երբ որ հարցը գալիս է այն դեպքին, երբ թիրախավորված քննադատություն է տեղի ունենում, այդպիսի մարդիկ արագ հայտնվում են, արագ նրանց նկատմամբ կալանք է կիրառվում, որոնցից մեկը Ավետիք Չալաբյանն է, ում մասին ես ուզում էի ասել։ Ինչ վերաբերում է իշխանությունների տարանջատման ու հավասարակշռության սկզբունքին, որը դեմոկրատիայի կարևորագույն ցուցանիշն է եւ ինչին իմ գործընկերն անդրադարձավ, մենք այստեղ տեսնում ենք բացահայտ ուզուրպացիա մեկ անձի կողմից իշխանության բոլոր թևերի բռնազավթում։ Եվ հիմա մեզ համար կարևորագույն ստրատեգիական հարցերի որոշումը կայացվում է մեկ մարդու կողմից՝ սահմանագծման, սահմանազատման հարցը, Արցախի հարցում բանակցությունները, հայ-թուրքական հարաբերությունների հարցում բանակցությունները, մեկ անձի կողմից է որոշվում այդ ամեն ինչը։ Եվ եթե անգամ այդ չարաբաստիկ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը կնքվի, ապա տեսնում ենք ինչ իրավիճակ ենք մենք տեսնում։ Վարչապետը կստորագրի, որից հետո կգնա սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարան իր վիզան կդնի, որովհետև իշխանությունը, գործադիր իշխանությունը այնտեղ արել է անհրաժեշտ փոփոխությունները, որից հետո կգա ազգային ժողով։ Ազգային ժողովը ամբողջապես գտնվում է մեկ մարդու իշխանության ներքում, մեծամասնությունը քաղաքականի նկատիկ ունեմ։ Ազգային ժողովն է կվավերացնի, իսկ նախագահին էլ իրենք են նշանակել, բնականաբար նախագահն էլ կստորագրի։ Այսինքն երկրի համար ճակատագրական կարևոր նշանակություն ունեցող բոլոր հարցերը իշխանությունների տարանջատման ու հավասարակշռման սկզբունքի չգոյության պայմաններում, որը ժողովրդավարության ամենաակնառու ցուցանիշն է, փաստորեն մի մարդու կողմից կարող է որոշվել, և մենք դրան ասում ենք ժողովրդավարություն։